Պատկերացրեք, հայտնվել եք 16-րդ դարում, Ֆրանսիա։ Կահին նստած է Հենրիխ 3-րդ թագավորը, սակայն կահի շուրջ տեղի են ունենում պալատական դավադրություններ, ինչպես նաև գյուղացիական ապստամբություններ։ Ֆրանսիայի գլխին կախված է արտաքին վտանգը, սակայն արտաքին վտանգից բացի Ֆրանսիան բսկտված է նաև ներքին վտանգի պատճառով։ Գյուղացիական ապստամբությունների, ազնվականների դավադրությունների, ինչպես նաև քաղաքների բնակչության ելույթների պատճառով եւ այս ամենին զուգընթաց Ֆրանսիայի թագավոր Հենրիխ 3-րդի կրտսեր եղբայր Ֆրանսուան ցանկանում է գահանկեց անել եղբորը եւ նստել կահին։ Այս մի քանի նախադասությամբ ես փորձեցի դες այդ միասին տեղափոխվել 16-րդ դար։ Միասին անցանք ժամանակի եւ տարածության միջով եւ հայտնվեցինք 5 տար հետ։ Սակայն ես վստահ եմ, որ ձեզանից շատ-շատերի մոտ չձևավորվեցին հստակ եւ իրական պատկերացումներ ու զգացողություններ տվյալ ժամանակաշրջանի մասին։ Եվ որպեսզի ձեր պատկերացումները ավելի հստակենան, ես ձեզ ընդամենը մեկ գեղեցիկ մեթոդ կասեմ։ Ինչ կասեք, եթե ես ձեզ ասեմ, որ հնարավոր է մտքով անցնել ժամանակի եւ տարածության միջով, ունենալ իրական եւ հստակ զգացողություններ որևէ դեպքի, իրադարձության կամ որևէ երևույթի մասին, ընդհանրապես դրա մասին կարդալով։ Այո, այս հետաքրքիր փաստը նյարդաբանները բացահայտել են միայն վերջին տարիներին։ Գիտնականները դեռևս վաղուց գիտեին, որ մեր ուղեղում կան հատուկ բջիջներ, որոնք պատասխանատու են լեզվի համար։ Եվ երբ մենք խոսում կամ լսում կամ կարդում ենք, մեր ուղեղի համապատասխան բջիջները ակտիվանում են, որի շնորհիվ մենք հասկանում ենք խոսքը։ Սակայն գիտնականները միայն վերջին տարիներին են ապացուցել, որ կարդալիս կամ լսելիս ոչ միայն ակտիվանում են լեզվի համապատասխան բջիջները, այլ նաև զգայարանների հետ կապված բջիջները, եւ մենք ունենում ենք մեր կարդացածին մոտ զգացողություններ եւ պատկերացումներ։ Սակայն սա դեռ ամենը չէ։ Գիրքը ունի նաև այլ հետաքրքիր հատկություններ։ Օրինակ, Էմորի համասարանի հետազոտողները պարզել են, որ նկարագրությունները եւ փոխաբերությունները, որոնք մենք հանդիպում ենք գրքերում, կարող են ավելի արդյունավետ լինել հասկանալու համար տվյալ միտքը, քան տվյալ միտքը կամ արտահայտությունը բնութագրող այլ արտահայտություններ։ Բայց սպասեք, գիրքը ունի նաև այլ հետաքրքիր հատկություններ։ Ուսումնասիրությունները, որոնք իրականացրել են դոկտոր Ուատլինը եւ դոկտոր Մարը մի խումբ այլ հետազոտողների հետ 2006 եւ 2009 թվականին, պարզել են մի հետաքրքիր փաստ, որ ավելի շատ գրականություն կարդում են այն մարդիկ, ովքեր ավելի լավ են հասկանում դիմացինին, ովքեր ավելի կարեկցող են, ինչպես նաեւ տեսնում են աշխարհը դիմացինի կողմից։ Օրինաչափությունը պահպանվում է նույնիսկ այն ժամանակ, երբ հետազոտողները պարզում են, որ հնարավոր է ավելի շատ գիրք ընթերցում են այն մարդիկ, ովքեր ավելի կարեկցող են։ Գրքի մասին նաև այլ հետաքրքիր հատկություններ կան։ Օրինակ, ըստ ՑԱՍԵԿՍ համասարանի 2009 թվականին հրատարակած տվյալների, գիրքը շատ լավ միջոց է ստրեսից ազատվելու համար։ Ավելին, այն իր էֆեկտիվությամբ գերազանցում է անգամ երաժշտությանը եւ նույնիսկ լավ եղանակին դրսում զբոսնելուն։ Այս պիսով ընդհանրապես 5-ից 7 րոպե ընթերցանությունը կարող է մեզ մոտ նվազեցնել ստրեսը մոտ 68%-ով։ Եվ չնայած այս ամենին, ուսանողների մոտ 42%-ը համասարան ավարտելուց հետո այլևս ոչ մի գիրք չի կարդում։ Իսկ վերջին տվյալների համաձայն ամերիկյան ընտանիքների մոտ 80%-ը վերջին տարիներում ոչ մի գիրք չի գնել։ Ես ինքս սիրում եմ շատ կարդալ եւ ամենաչնչին, ամենափոքր առիթի դեպքում խոսք եմ բացում գրքերի մասին եւ իմ ծանոթներին, իմ ընկերներին խրախուսում եմ եւ խորհուրդ եմ տալիս կարդալ։ Այժմ մենք ապրում ենք այնպիսի մի աշխարհում, որտեղ հաճախակի են դարձել սթրեսը, անքնությունը, բռնությունը, ինչպես նաեւ դաժան վերաբերմունքը միմյանց նկատմամբ։ Իմ ելույթում հնչած բարձերը վկայում են այն մասին, որ գիրքը կարող է հզոր զենք լինել այս խնդիրները լուծելու համար։ Եկեք կարդանք եւ մեր աշխարհը դարձնենք ավելի գեղեցիկ, ավելի բարի, ավելի հանգիստ ու ավելի հարազատ։ Շնորհակալություն։